Իստրա համար չի նախարար։ Այսինքն հիմա մենք ոչ թե հարցազրույց ենք անում այս մասին, այլ մենք փորձում ենք վերլուծել ամբողջ ճանաչումը։ Դուք որպես պատգամավոր չպիտի վերլուծեք, որպես պատգամավոր չպիտի վերլուծեք։ Երբ որ ընտրողը նայի ձեր աչքերի մեջ եւ ասի, ինչի էս իրավիճակը ստացան, դուք վերլուծելով չպիտի ասեք։ Ես պատասխանում եմ ընտրողին։ Տիկին Բերլոյա, խնդրում եմ ասեք, պատերազմում ով պարտվեց։ Պատերազմում ով պարտվեց։ Ձեր տված բացատրությամբ նշանակում է բանակը մարդունակ չէ, բանակը պարտվեց, բայց բազմաթիվ սպաներ, պատերազմի ականատեսներ ասում են, ես չեմ ասում, որ բանակը մարդունակ չէ, ես ասում եմ, որ բանակ ենք ժառանգել, որը չի ամենամարտունակ բանակն է ժառանգել։ Մենք ունենք այնպիսի բանակ, որը մրցունակ չէ Ադրբեջանի եւ Թուրքիայի ժառանգելու։ Իսկ 16-ը այնպիսի բան չեմ ասել, մի վերագրեք ինձ բառը։ Տեկին Բեղլոյա, մենք 92-94 թվականների պատերազմի ժամանակ մեր բանակը նոր էր կազմավորվում եւ հաստատ այն ժամանակ ավելի մարտունակ չեն, քան հիմա։ Ինչպես եղավ, որ մենք այն ժամանակ պատերազմը հաղթեցինք, իսկ հիմա պարտվեցին։ Այդ դրա մասին բազմաթիվ հարցազրույցներ է տվել պաշտպանության հաշնաժողովի նախագահը։ Ո՞վ է ինքը։ Անդրանիկ Քոչյանը։ Ձեր կարծիքով ինձ Անդրանիկ Քոչյանի ասածներն են հետաքրքրում։ Կամ կարևոր է իր ասածները այդքան։ Հատիկին Բեղլոյան, Անդրանիկ Քոչյանի ասածները այդքան կարևոր, որ հիմա ցիտե։ Ինչ չի հետաքրքրում իր ասածները։ Պտիկին Բեղլոյան, դրանից առաջ է պաշտպանության հաշտաժողովի նախագահ Կորյուն Նահապետյան ինքն էլ ուրիշ բան է ասել, եկեք իրեն ցիտենք։ Հիմա ես ուրիշ բան եմ ասում։ 90-ականների Հայաստանի բանակը այդքան մարտունակ եւ այդքան ուժեղ չէր, բայց չպարտվեց, հաղթեց։ 2016 թվականի ապրիլյան պատերազմում Հայաստանի բանակը բավականին մարտունակ էր քան նախ 90-ականային եւ չպարտվեց, հաղթեց եւ տարածքային 70% Արցախը չկորցրեց, Արցախի 70%-ը։ Ինչ էլ եկա սկսեցի ապրիլյան պատերազմը քննել։ Իսկ 2020 թվականի պատերազմի ժամանակ բազմաթիվ աղբյուրներ եւ փաստեր են այդ մասին վկայում, որ մենք կանոնավոր բանակը թույլացել ենք, թույլ չենք տվել կանոնավոր բանակը կրվի։ Մոբի եւ կամավորների վրա ենք հույս դրել։ Կամավորների վրա ենք հույս դրել։ Դա ո՞նց եք մեկնաբանում։ Ես ցանկանում եմ ձեր ֆնդուները քես, քանի որ ձեր հարցը հարց չէ, այլ ուղղակի։ Դե դուք հողում եք անում ինչ որ Անդրանիկ Քոչյանի, հիմա ես էլ բան եմ անում։ Վերագրում եք բաներ, որոնք ինքները տեք ասում, ինձ թվում է դա բավական։ Մի հարց էլ, դուք ասացիք Դավիթ Տոնոյանը հիմա նախարար չի, ինչու նախարար չի։ Ինչու նախարար։ Կառավարության որոշման ձևակերպումը խնդրում եմ նայել։ Իր այդ հասկանում, իր այդ արտահայտության համար Դավիթ Տոնոյանը հիմա նախարար չի, որ ասել է նախարար չի կառավարության որոշման ձևակերպումը։ Հասկացանք, ինչու մի որոշում լինում է, որ մարդը ընդունվում կամ ազատվում է աշխատանքից։ Այս պատճառով ինքը նախարար չի։ Հովանդակությունը ո՞րն է։ Ինչու Ինչու պատերազմից հետո պաշտպանության նախարարը ազատվեց պաշտոնից, իսկ իրեն գերագույն գլխավոր հրամանատար հրճակած Նիկոլ Փաշինյանը շարունակում է պաշտոնաբարել։ Ես կարծում եմ, ձեր հարցերը այլևս կարուցողական չեն եւ դրանով ավարտում եմ։ Տիկին Բեղլոյան, իմ հարցը շատ կարուցողական է։ Կարող եք ձեզ համար կարուցողական ընդդիմություն գտնել ինքդ հարցը տա։ Տիկին Բեղլոյան, չհասցացիք, բայց ինչու է Նիկոլ Փաշինյանը շարունակում պաշտոնավարել, իսկ Դավիթ Տոնոյանը գնաց։